ներդրել ոչպես ձեզանից շատերը հետևել, հա, որի համար շնորհակալություն, այսօր 13-րդ օրն է, որ ես հայտարարել եմ նստածուից ու պաշտպանություն Արցախահայության, 20,000 արցախցիների, որոնք գտնվում են փաստացի պալանավորի կարգավիճակում, այսինքն այսօր մենք ունենք 20,000 գերի, գրեթե աշխարհում ամենամեծ կալանավայր, որի վրա ամբողջ աշխարհը 50 մարդասիրության պաշտ է թափում։ Մայիսի 18-ին, եթե ես հայտարարեցին նստածույցի հետ կապված, նստածույցը մեկնարկվեց Սարդարապատի հերոսամարտին նվիրված հուշահամալիրի տարածքից որպես հաղթանակի խորհրդանիշ, և ժամը 12-ին մենք էստեղ Նեմիսիսի արձանի մոտ, հա, արդարադատության իրականացնող ասպետների հուշարձանի մոտ մեկնարկվեց ժամ 12-ից 18-ին։ Որն էր ամբողջ նպատակը? Նպատակը մի բան է, ամբողջ աշխարհի թերուզ, և մենք ասում ենք սուտ, թուչ, արդարադատության ու նմանապես, հա, գոյություն չունեցող մարդասիրության ուշադրությունը հրավիրել և իրենց ուղարկել մեսիջ ի պաշտպանություն Արցախահայության։ Ճիշտ ասած, ինչից առաջացավ անհապաղ մամուլի ասպրիս հրավիրելու հանգամանքը մասնը։ Ուրեմն Ալիևի կողմից կատարված հայտարարությունները ուղված Արցախի Հանրապետության ղեկավարությանը, որը նույնպես տեղի ունեցավ, լռության ներծությամբ բոլորին, դա ավելի շատ պահանջեր, ավելի շատ հոխորտանք է նոր պատերազմի, ավելի շատ նվաստացուցիչ էր, գիտեք, ամեն ինչ մենք կարողացանք տանել համբերելով, սպասելով, ինչ որ ինչ-որ հուսալով, բայց կատարված վերջի հայտարարությունները, այսպես ասած, դանակը ոսկորեն հասցնելու վերջն է, քանի որ դրանից առաջ ընդամենը մի քանի օր առաջ տեղ ունեցավ երկու դարձյալ հայ զինվորների առևանգման հաստը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից։ Ուրեմն նախ ուզում եմ բոլորիս ուշադրությունը դարձնել մեկ հանգամանքի վրա, ես ուղղակի ներողություն եմ խնդրում բոլորից, նաև ներողություն եմ խնդրում մեր հարգելի հեռուստադիտողներից, հայրենակիցներից, որ գուցե որոշ մասը իմ կողմից արված հայտարարությունները մի քիչ կոշտ ընդունի, անընդունելի համարի, բայց ամեն դեպքում, ուրեմն այս տարվա հետևարի 22-ին Հագայի դատարանը, արդարադատության միջազգային դատարանը ընդունեց որոշում, որպիսի որի շրջանակներում, որի շրջանակներում թերևս և ժամանակավորապես պետք է բացվեր Լաչինի միջանցքը երկու կողմանը, և ապահովել թե մարդկանց, և թե տրանսպորտային միջոցների Բեռլինի փոխադրումը Արցախից Հայաստան և Հայաստանից Արցախ։ Սակայն այս բոլոր 3 ամիսների ընթացքում Ադրբեջանի իշխանությունները և իրենց սատարողները կատարեցին մի այսպիսի քայլ, քանի որ Գուտերեշը, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը, հայտարարել էր, որ գիտեք ինչ կա, արդարադատության միջազգային դատարանի ուրեմն կայացած որոշումները ենթակային պարտադիր կատարման, իսկ մենք բոլորս տեսանք, թե ինչպիսի արձագանք տվեց Ադրբեջանի իշխանությունը, դա հավասարազոր էր այսպիսի մի բանի, ներողություն եմ խնդրում, բայց պետքա ցույց տամ։ Ուրեմն ադրբեջանցիները ուղղակի այսպես հատատեցին Հագայի միջազգային դատարանի որոշումը, այսպես մի հատ հավեսո պրեզենտացիան դրեն ուղարկեցին Հագա, Նիդերլանդներ, ուղարկեցին, որ 15 հոգուց բաղկացած արդարադատության միջազգային դատարանը գլխավորությամբ Անտոնիո Գուտերեշի, թեկուզ շատ ցավոտ, բայց մտցնի համապատասխան տեղը, դա ապրիլի 30-ին Գուտերեշի 74-ամյակի կապակցությամբ էր, սա Հագայի դատարանի հետ կապված, որը ընդամենը կեղծ և իրականություն չդարձած որոշում էր, քանի որ դրանից հետո մենք տեսանք ականատես եղան մի բանի, որ առհասարակ ոչ մի տիպի, նույնիսկ սանկցիա կիրառելու կոչ ոչ մի եվրոպական երկրի կողմից չհնչեց։ Առավել ևս, մենք այս պահին մեր հույսը կապում ենք որոշակի առումով, հա, ջուրն ընկած մարդու պես, ով ձեռքը փրկումներից ակցում, սպասում ենք, որ մեզ ինչ-որ ճապով օգնելու է Ամերիկան, եվրոպական երկրները,
Բայց եթե ուղղակի ուշադրություն դարձնենք Ամերիկայի կողմից իրականացված մի քանի փաստարկներին, հա, ոնց եք մտածում, 120,000 արցախահայություն, որտեղ էս պահին գերի են բոլորը, եւ հիվանդանոցում ծննդաբերող մորից ծնված երեխան համարվում է գերի. Այսինքն տվյալ կարգավիճակի վրա աչք թողող Ամերիկա եւ եվրոպական տերությունները մտածում են, որ մեզ օգնելու են, բացարձակ ոչ, որտեղ երեք ես բավականին լրջությամբ ուսումնասիրել եմ 1945 թվականին օգոստոսի 6-ին եւ 9-ին Հիրոշիմա եւ Նագասակի քաղաքների վրա Ամերիկայի կողմից կիրառված միջուկային զենքի, հա, ատոմային ռումբի կիրառումը, որի արդյունքում 150-ից մինչև 246,000 մարդ հայտարարվում է զոհված, ոչնչացած։ Եվ ուզում եմ այստեղ ուղղակի, քանի որ խոսքը վերաբերվում է երեխաներին, այստեղ ուզում եմ խաղության միջազգային դափնեկիրներ, ճապոնացի նկարիչներ, երկու նկարիչների կողմից հնչեցված այդ դրվագների բացատրությունը, թե ինչպես է մարդկանց վրայից հալվելով դափում միսը, թե ինչպես է մահացած մոր ոտքերի առաջ ընկած երեխան։ Այսինքն մի պետություն, որը որ ինքը անձամբ զբաղվել է մանկասպանությամբ, ուշադրություն է դարձնելու այն հանգամանքի վրա, որ Արցախում մանուկները գերու կարգավիճակ ունեն, այստեղ այս բոլոր տասնարների վրա մենք ուղղակի ամբողջ աշխարհին կոչ ենք արել ուշադրություն դարձնելու այն հանգամանքի, ինչը որ պահանջում է Արցախ ու արցախցի, ինչի համար որ մենք պետք է միասնական մի կողմ թողնելով բոլոր ուսակցական հայացքները մեր լոզում դարձնեն, ես Արցախի եւ արցախահայության պաշտպանն եմ, գաղափարախոսությամբ Հայաստանի եւ Սփյուռքում ուղղակի միասնական ուժգանք պայքարի, ուրիշ տարբերակ մենք չունենք, որովհետեւ ցույց տվեց տեսին 13 օրերի ընթացքում եղած նստածույցը, իմ բոլոր հյուրերին, քաղաքական գործիչներ նույնպես եղան, հասարակական գործիչներ, մշակութային գործիչներ, Արցախի մայրեր, որոնցից շատերը այստեղ են, եւ առհասարակ հասարակ շարքային քաղաքացիներ, որոնց այդ բազմաթիվ զրույցներ ինձ սովորեցրեցին շատ բան, դրա համար ես շնորհակալ եմ բոլորից։ Մարդ իր ամբողջ կյանքի ընթացքում սովորում է, եւ հավատացեք, որ բոլորի կողմից առաջարկությունները տարել եմ լրության, բանկերության, բոլորին լսել եմ, ժամերով լսել եմ ու քննարկել եմ, վերլուծել եմ, չկա ոչ մի հաղթանակ առանց միասնության։ Այսօր մենք բոլորս պարտավոր ենք մի կողմ դնել մեր բոլոր, ես այսօր պատրաստ եմ բացի սատանայից համագործակցել ցանկացած ուժի հետ, ու նպատակն է Արցախի եւ արցախահայության ամբողջական մեկ ընդհանուր հայրենիք, մեկ ընդհանուր Հայաստան ստեղծելու գաղափարը։ Հիմա ես այստեղ արցախահայության կոտորածը Շանգալի եզրերի ցեղասպանության շարունակությունն է, ինչի համար է դրված այդ լոզունգը։ Տարիների ընթացքում մենք ականատեսը դարձանք, որ ՆԱՏՕ-ի զորքերի կողմից նախանձի, չուզողության, չկամության, հայ ձեր պարզ ավելի հստակ ասեմ, ինչ տեղի ունեցավ արաբական երկրներում, Իրաքում, Սիրիայում, Լիբիայում, հաջորդի Իրանն է, հաջորդի Իրանն է, եթե Իրանը չունեցավ հզորություն, այսինքն քանդելով այն բոլոր երկրները, ես ինքս եղել եմ Սիրիայում, եղել եմ Իրաքում, շփվել եմ տեղի ժողովրդի հետ, շփվել եմ տեղի ազգային փոքրամասնությունների եւ առհասարակ մարդկանց միջև հարաբերությունները գնահատելով, հրաշք երկրներ, որոնք ինչ եղան, այսօր վերածված են ավերակների, իսկ ինչ եղավ եզդիական Շանգալում 2014 թվականի օգոստոսի 3-ին, հազարավոր եզդիկանայք ծախվեցին սեքսուալ բռնության, արաբական շուկաներում տեղի ունենում եզդի կնոջ վաճառք, միլիոնավոր տեղահանվածներ, բռնադատվածներ, եզդի տարեցների, եզդի տղամարդու կտրված գլխով գնդակ էին խաղում, իսկ գուցե որոշ մարդիկ ասեմ, որ տեղյակ չէին, որ պետքա օգոստոսի 3-ին, հա, Դայշը, ԻԳԻԼ-ը ներխուժեն Իրաքյան Շանգալի տարածք, եզդիների սրտավայր, բնականաբար տեղյակ էին, սակայն կույր լռությունը, կույր արդարադատությունը, կույր մարդասիրությունը բերեց նրան, որ ընդամենը 6 տարի հետո այդ սպանդը տեղափոխվեց Արցախ։
բանը Արցախում հադրութի շրջանում զինվորների վրա ֆոսֆորական զենքի կիրառումը դարձավ լռությամբ ուղղորդվեց։ Լռություն է բոլորի կողմից։ Դուք որպես լրագրողներ բազմաթիվ անգամներ առնչվել եք տվյալ թեմաների։ Ուցե ինձ կասեք, թե երբեւե ինչ որ մի գերտերության ներկայացուցիչ խոսել է դրա մասին։ Ո՞վ է խոսալու։ Անգլիան, որ հասցրեց այն աստիճանի, որ 78 տարեկան Մահատմա Գանդին Հնդկաստանում զինվորի հացադուլ ստեղծեց, արյունա հեղությունը կանխելու համար։ Անգլիան, ում զորքերը արաբական երկրներում մասսական կոտորածներ են անում, ո՞վ էր խոսելու։ Գերմանիան, ով բունկերներում նույնիսկ հղի կանանց հետ չծնված երեխաների հետ միասին խեղդում փորձարկումներ անում, ով էր կանգնելու հայոց հարցի հետևում։ Բնականաբար միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը այստեղ Թեսպյուրքում հայ ժողովուրդը եւ դրա հետ միասին Եզդի ազգը, հայ ազգը եւ Եզդի ազգը, որտեղ բազմիցս ես հայտարարել եմ եւ բազմաթիվ Եզդիներ են հայտարարել, որ նրանք հայոց հարցի եւ Արցախի հարցի պահանջատներ են։ Հիմա հարց. Ինչ են կանելու մենք որպես պահանջատներ։ Այսօր 13-րդ օրն է եւ ես գտնում եմ, որ 13 օրյա պայքարից հետո շնորհակալություն հայտնելով ինձ բոլոր այցելողներին, ինձ բոլոր սատարողներին, ինձ բազմաթիվ այս վերլուծություններով թե պատմության և թե քայլեր կատարելու հարցում ինձ ճիշտ դաստողներին, դասավանդողներին, որտեղ քանի որ մեր տեղանքը այնքան հետաքրքիր է պետական համալսարանի պատմության, թուրքագիտության, հա, իրավաբանական ֆակուլտետների հարևանության, ինձ այցելել են բազմաթիվ դասախոսներ նույնպես, որոնք հետո այս տարիքում, բայց ինձ համար կարդացել են դասախոսություն, ինձ դաստիարակել են նոր մտքերով, նոր գաղափարներով, և այդ գաղափարի անունը մի բան է, միասնական ժողովուրդ, միասնական պայքար, համերաշխություն, որը ծնելու է հաղթական։ Հավատացեք, սեփական զենքարդյունաբերությունը, հայկական գենի, հայ ուղեղի օգտագործումը սպառազինության ոլորտում շատ կարճ ժամանակում ստեղծելու է հզոր մարտունակ և սեփական զենքով պաշտպանվելու ամենահզոր բանակը։ Դեռևս 2021 թվականին ես կատարել եմ հայտարարություն, որ երկու էջմիածինցի, ես ինքս էջմիածինեցի չեմ, բայց ուղղակի շփվելով, որ երկու էջմիածինեցի երիտասարդ կարող են ծնկի բերել Թուրքիայի հզոր զորաբանակը, որը որ համարվում է ՆԱՏՕ երկրորդ միավորը իր հզորությամբ։ Ես այսօր կրկնում եմ, ես իմ կրկնելու չեմ զլանում, այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ազգությամբ հայերի, աշխարհով սպրված մեր գիտնականների գիտական պոտենցիալ կարող է օգտագործվել Հայաստանի Հանրապետությունը հզորացնելու, Հայաստանի իր հետ հաշվի նստելուն պարտադրելու բոլոր երկրներին։ Նրան ես համոզվեցի, և ես համոզված եմ, որ նույնպես նաև մեր լրատվամիջոցները բավականին լուրջ տարածում են տալու այն գաղափարին, որ միայն միասնությամբ, միայն միասնության և միան համախմբման արդյունքում է ծնվելու հաղթանակը։ Ես ուղղակի այստեղ հերթով կկարդամ բոլոր այն լոզունգները, որով մենք այսօր ուղորկում ենք։ Նստածույթի լոզունգը եղել է մի բան. ես Արցախի հարցի պահանջատերն եմ և արցախահայությունը երբեք յաթաղանահպատակ չի եղել և չի լինելու։ Իսկ այսօրվա 10 լոզունգները, որով մենք ընտրել ենք, ոչ արցախահայության կալանավորի կարգավիճակի, եկեք միասին ուղղակի ասենք, եկեք ուղղակի մեր խոսքը հղել եվրոպական սուտ թեկուզ և բուջ, ոչ մի բան իրանցից մեր կողմից թեկուզ և որոշ շապով չակնկալվող, բայց գերտերությունների, ոչ թուրքական յաթաղանին Արցախում, իսկ այսօր թուրքական յաթաղան Արցախում ճոճվում է, քանի որ հենց Ադրբեջանի նախագահի կողմից երեկ արտած հայտարարությունը դա յաթաղանի ճոճել է, որին դեռևս ոչ մի եվրոպական երկիր չի արձագանքել, ոչ էլ Ամերիկան, ցավոք ոչ էլ Ռուսաստանը։
Արցախալցյան փոտորածը շանգալի եզմիների ցեղասպանության շարունակությունն է, քանի որ դարեր շարունակ հայ եւ եզդի ազգերը միասնական մեկ ճակատով, մեկ բռունցքով պայքարել են ընդհանուր ճշտամու դեմ եւ ճակատագրով տարել են նույն 15 թվականի եղեռն միասին ոչ արցախալցյան էթնիկ զրտմանը, բոլորս համոզված ենք, որ համատեղ կյանքով Արցախն ու ադրբեջանցին, արցախցին ու ադրբեջանցին չեն կարող, առհասարակ չեն կարող ապրել։ Եվ ուզում եմ ևս մի դիտարկում անել, քանի որ ես կցանկանայի, որ այսօրվա ասուլիսից մի դրվագ նաև ուղարկվեր, գուցե և մենք ուղարկենք մեր ակտիվի կողմից Հայաստանում, Անգլիայի և Ամերիկայի դեսպաններին, մի քանի օր առաջ, երբ Հայաստանի տարածքն էր խուժած և հայ զինվորին մորթող երկու թուրք զինվորները բռնվեցին, նրանք սկսեցին կապել ամենաահավոր բայնասունը, որ Հայաստանը ադրբեջանցի զինվորների հետ վերաբերվում է ոչ մարդկային։ Ես հիմա ուզում եմ հասկանամ, ես հիմա ուզում եմ հարցնեմ, իսկ երբ որ մորթնում էր հայ ծերունին ադրբեջանցի զինվորականների ձեռքով, նրանք ինչի չէին արձագանքում։ Երբ որ մասնակցում էր գերինկաց հայ ազատամարտիկ կինը և դիակ ուղակի պղծում էին, ինչի համար նրանք չէին արձագանքում, ինչի էին լուր, դա է նրանց մարդասիրությունը։ Հասկանում են, ցանկացած երկիր, ցանկացած տարածաշրջանում ունենում է իր շահը, նույնպես մենք, Հայաստանի Հանրապետությունը բոլոր երկրների հետ սկսում է համագործակցությունը շահից ելնելով, իր երկրի քաղաքացու շահից ելնելով, բայց սկսության վրա հիմնված մարդասիրությունը, կեղծիքի վրա հիմնված մարդասիրությունը, ես խոստանում եմ, որ երկու դեսպանատներին ուղարկեմ դեսպաններին նաև այն փաստը, թե ինչպես է մորթվում հայ տղամարդը 90 տարեկան, և կխնդրեմ, որ պարտադիր արձագանք է, բոլոր այն երկրներ, ում ասում ենք խոսեցինք, պարտադիր արձագանք է։ Ինչ եմ ուզում ասել, հարգելի լրագրողներ, այսօր Արցախը վաղը Զանգեզուրն ու Սևանը հաջորդը Երևանը, մենք բոլորս տեսել ենք, որ գնում են Հայաստանի Հանրապետության պատմական տարածքները իրենց անուններով կոչելով, ադրբեջանական անուններով կոչելով, ինչպիսի ծրագիր է մշակում և ցանկանում է իրականացնել Ադրբեջանը։ Ոչ Արցախում մանկասպանությանը, դեղորայքի պատասով գուցե շատերը հարցնեն, թե ինչի համար է կոչվում ոչ Արցախում մանկասպանությանը։ Այս վերջի հայտարարություններով մենք տեսանք, թե կուզի Արցախի Հանրապետության կամ լրատվամիջոցների կողմից, որ Արցախում հիվանդանոցներում դեղորայքի պակասից նաև արցախցի մանուկներ մահացան։ Դա մենք տեսանք։ Ոչ բնական դաշնակիցներին թշնամացնելուն և իսկ թշնամի Թուրքիային դաշնակից դարձնելուն։ Թուրքիան իր դաշնակից լինելու հանգամանքը բազմիցս ապացուցել է, իսկ նա ապացուցել է հայ մտավորականության սպանդով 1.5 միլիոն հայերի և մոտավորապես 450,000 եզդիների տարբեր վայրերում սպանելու և միլիոնավոր անձանց գաղթական և աներկիրան հայրենի թողնելու։ Իսկ որ մնացել այնտեղ, ենթարկվել է բռնաճնշումների, ենթարկվել է ասիմիլացիայի, փոխվել է լեզու, փոխվել է կրոն, և մենք այսօր Թուրքիայում ունենք միլիոնավոր մուսուլմանացած հայեր։ Եվ անտարբերությունը, արյունարգույն ներողություն, անտարբերությունը, արյունարգույն յաթաղանը շանգալիս տեղափոխեց Արցախ, դա հիմնավորված է, դրանում ոչ մի կասկած չկա, լրությունն ու անտարբերությունը գերտերությունների յաթաղանը բերեց Արցախ։ Եվ ամենավերջինը, ոչ աշխարհի սուտ ու կեղծ մարդասիրությանը, իսկ մինչև հիմա մեր ամբողջ դիտարկումները հենց ապացուցեցին այն, որ սուտ ու կեղծ մարդասիրությունը այսօր մեզ կանգնացրել է այս փաստի առաջ։ Դուք շարունակելու եք նստածույցը, այսօր ասում եք հայտարարություն եք անելու, ինչ հայտարարություն։ Ուրեմն նստածույցը այսօր բանից դադարեցվում է, որովհետև կարելի ասել նստածույցի շրջանակներում նախատեսված, սպասվելիք
հա արդյունքի 90% գրեթե արդարացված է եւ այստեղ շնորհակալություն նաեւ կրկնում եմ մեր դասախոսական կազմին, ուսանողներին, ուսանողուհիներին, որ միջև գրեթե գիշերվա ժամը 2:30-ից 3-ը այստեղ կան տղաներ, ովքեր միջև գիշերվա 3-ը մնացել են ինձ հետ, քանի որ շուրջօրյա է մնացել են, զրուցել են, նոր տված մտահոգություններով մենք շարունակելու ենք մեր ծրագրերի իրականացումը։ Այսինքն ավարտում ենք նստացույցը եւ անցնում ենք մեր ավելի, հա, այսպես, ռեալ գործողությունների շարքի։ Ինչպիսի գործողություններ։ Դրա մասին կլինեն հայտարարություններ եւ դուք պարտադիր տեղյակ կլինեք։ Ամեն գործողություն իր փուլերով լինելու է։ Մի քանի օր առաջ ինձ այցելեցին Արցախի մայրերը։ Իրենց բալիկների հետ միասին օրոր բանը, հա, սայլակներով 3-ամսական երեխաները գրկած։ Իմ համար որն էր ամենահետաքրքիրը, նրանք բերել էին Արցախի, հա, խորտանիշներից մեկը, ջինգալով հացը, որոնք ես ու 9-ամսական փոքրիկ Շուշին միասին էին կիսվեցին 2 մասի եւ սկսեցին ուտել։ Ես իմ պոստերից մեկում դրել եմ, որ ուտում ենք ջինգալով հացը ես ու Շուշեցի Շուշին եւ քննարկում, թե ինչպես է փոքրիկ Շուշին գերության մեջ գտնվող Շուշին ու վերադարձնելու։ Ես Արցախի մայրերի մեջ տեսա այն ուժը, այն նպատակասլացությունը, որ նրանք երբեք պատրաստ չեն օտար հողի վրա դնելու իրենց նորածինի օրորոցը եւ պատրաստ չեն ենթարկելու օտարների կողմից թելադրանքին, թե ինչ լեզվով են երկելու իրենց բալիկի օրորոցայինը։ Համոզված եմ, որ օրորոցայինը լինելու է թեկուզ Արցախի բարբարով, բայց հայոց լեզվով։ Այլ հարցեր։ Ամբողջ նստացույցին հաշվում եմ, որ ես ստաբիլ։ Ոչ, ամբողջ նստացույցը իրականացրել եմ մենակ, միանձնյա, եւ որպեսզի միացողների, հա, միացողներ, այսպես ասած, բոլորին սիրում հարգում եմ, իմ հետ գրեթե բան են արել, ինձ մենակ չեն թողել, սակայն կա մի իրականություն, իմ կողմից հայտարարությունների արձակված բառերի համար պատասխանատվությունը կրում եմ մենակ ես։ Դրա համար ձերծ մնացին միացողներից եւ նրանց փոխարեն նրանց կողմից կատարված հայտարարությունների համար պատասխանատվություն կրելից։ Դա իսկ դաթարացներից հետո ինչպես է շարունակվում։ Ես բոլորի հետ ունեմ, կապը եւ Արցախի մայրերի եւ մեր ազատամարտիկ հայ կանանց եւ մեր բոլոր նաեւ ազատամարտիկներ, եթե նայել եք, ինձ այցելել են տարբեր ջոկատների հրամանատարներ, մարտական խաչի առաջին աստիճանի ասպետներ, եսի, հա, ջոկատի տղաներ, եզդիական Քյարամ Սլուանի անվան ջոկատի տղաներ, բոլորի հետ մենք ունեցել ենք ռեալ լուրջ քննարկումներ եւ բոլորս հասկացել ենք մի բան. մեզ համախմբում է Արցախի փրկության ճակատի ստեղծումը եւ մենք դա ստեղծել ենք, դրանում էլ մեզ օգնելու են լրատվամիջոցները, որոնք մեր հայտարարությունները կտարածեն։ Շնորհակալություն բոլորին։